Ձեզ են ուղղորդում, որ դուք եք տեղավորը։ Տիկին հանգստա, ասեք ինչն է խնդրեմը։ Որ առողջապահության նախարարը կեղծում է, երկու ամբուլատոր քարտեր է պահում։ Մեկը գաղտնի դեղեր է ստանում, տղեսա, տայել է որ նյարդերը հանգստանա, նուբարաշտերի ճարտոքը կուրացած 4 վիրահատություն է կրել։ Կներ ձեր ազգանունի։ Արզումանյա թամելա, աշխարհն է ճանաչում։ Տիկին Արզուման, ինչա պետք անել, ինչա։ Ինչա պետք։ Կուրացրել են, կուրացած հանել են, 4 վիրահատություն, մի աչքը չի տեսնում։ Ինչա պետք ան, ինչ է ակնկալում որ։ Որ սա առողջապահության նախարար պետքա չլինի։ Պետքա, այո, ճանաչում եք։ Իսկ բանում 19 պոլիկլինիկայում։ Ինչն է խնդիրը։ 19 պոլիկլինիկայում կեղծում են։ Հանգստացեք։ Մի վարքան, ո՞ց հանգստանամ։ Իմեր բնակության վայն է կեղծում։ Կեղծում է տղայիս ախտորոշումը, ես եմ իր օրինական ներկայացուցիչը։ Շատ լավ, ինչա պետք անել։ Բայց արի ուտես ո՞նց են կեղծում։ Շատ լավ, ինչա պետք անել, ինչա պետք, որ ոնց են միջազգային գումարները արդ երկրից թոշակավորել են եւ դստերս եւ տղայիս իրանք է ստանում։ Շատ լավ, պրոբլեմը ներկայացրեք, հիմա ինչ եք ակնկալում որ մենք անենք։ Ես հրաժարվել եմ այդ քարտերից սոցիալ-նախարարը որ տալիս է, որովհետեւ բանկի միջոցով շատ հեշտ է յուրացնել արտերկրի գումարները։ Շատ լավ, ինչ եք առողջապահության նախարարը, որ ոնց են կեղծում եւ նուբարաշտենից են բանանում, ավանին եւ նուբարաշտենից ոնց է սախտորոշումը։ Ինչա պետք անել, ասեք, ինչա։ Ես չգիտեմ ինչա պետք։ Կարող եք արդյոք անել, որ տղայիս աչքը, մի աչքը չի տեսնում, մյուս աչքը կուրացրած հանել եմ։ Ինչ պիտի անենք։ Այո, ձեր համարը գրեմ, զանգենք հասկանանք խնդիրը։ Եթե իրավապահ մարմիններն է, իրանց կընդգրկենք, հասկանանք ինչն է սխալ եղել, ուղենք տիկին ջան։ 19 պոլիկլինիկայում ասում եմ, տվեք իմ տղայի ախտորոշումը, ասեք խնդրում։ Անայտ Ավանեսյան, մի րոպե ինձ լսեք։ Ասում եմ, տվեք ինձ իմ տղայի ախտորոշումը ինչպիսին, ասում եմ, խուլ համրություն եւ մնացած բաները։ Ոչ, տղաս 3 տարեկանից նյարդոքեբուր հսկողության ներքո աղել։ Եվ մինչև հիմա ես եմ իր օրինական ներկայացուցիչ, նրանք ցույց չեն տալիս, որովհետև ստանում են եւ դեղեր։ Տեղյակ եք, որ 2 ամբուլատոր քարտեր է պահ։ Դիմել եմ հակակոռուպցիոն կոմիտե։ Ասում եմ, մենք չեք հասկանում, թե դուք ինչ եք ուզում ասեք։ Քննիչից եւ դատախազից մերժում եմ ստանում։ Հասկանում եք, սա մեծ կոռուպցիոն շղթա է։ Հիմա առողջապահության հետ կապված ինչ խնդիր կա, որ նախարարը կարող է լուծել։ Արդյոք դուք տեղյակ չեք, ես ձեզ հարց եմ ուղղում։ Ես դեպքից տեղյակ չեմ տիկին ջան, բայց կտեղեկանամ։ Եվ ես ինչքան վաղ եմ, ինչքան ժամանակ եմ բացաձայնում, որ մի քանի ամբուլատոր քարտեր եմ պահում։ Շատ լավ, կբացենք ամենայն մանրամասնությամբ։ Ամենայն մանրամասնությամբ։ Իսկ երկրորդը անգամ թանկարժեք դեղեր են ստանում։ 19 պոլիկլինիկայի դեղերի գործով Սուսանա Նարքադյանը ասում է տենդերը հաղթեց, տենդերը շահեց, գնացեք ստացեք, այնինչ ստում է։ Նայեք, դուք հիմա ամսական, ես 25,000-ի դեղեր եմ առնում, ամսական։ Բայց հիմա այդ պոլիկլինիկայից չպետք է ստանալ, պետք է գնաք դեղատնից, ձեր Ես հասկանում եմ, այո, իհարկե, պետք է գնամ, բայց գնում եմ այնինչ Իրանք ապահովագրության շահառու են։ Խապում են, սա մեծ կոռուպցիոն, այո, երկրորդ խմբի, դատարանի վճռով, թղթապետարանի որոշով, ես եմ իմ տղայի օրինական եկել, կեղծ խնամակալներ կա, կեղծ խնամակալ, որոնք ստանում են։ Դուք հարց ներկայացրեք, հնարավորություն տվեք նախարարը միած ստուգի, ինչա եւ ձեզ տեղեկացնի, հա։ Պարոն Փաշինյան, երբ որ դուք նոր պետք է վարչապետ լինեիք, ես չգիտեմ հիշում եք թե չէ, ամուսինս անձամբ ձեզ նամակ տվել, եւ դուք ես տեսա, որ դուք ցույց եք տալի, որ ստացա, ոչ մի գործ չի արվել, ոչ մի գործ, մեր փաստաթղթերը, արխիվից կեղծված, վաճառված։ Շատ լավ, հիմա խնդրում ենք Դամիան առողջապահության նախարար։ Շատ լավ, բայց ինքը անհրաժեշտության դեպքում ինձ էլ տեղը։ 077 73 Աջան 35